Ղազախստանում մանկարկությունների հետևանքով ավելի քան 1000 մարդ է տուժել, մոտ 400 մարդ հոսպիտալացվել է, եւս 62 մարդ գտնվում է վերակենդանացման բաժանմունքներում։ Կարգ ու կանոնի հաստատման ժամանակ վիրավորվել է 317 ոստիկան, ազգային գվարդիայի զինվորականներ, զոհվել է 8 մարդ։ Հայտնում են զանգվածային լրատվական միջոցները, հղում անելով ներքին գործերի նախարարության մամուլի ծառայությանը։ Նշենք, որ Ղազախստանում ժամանակավորապես սահմանափակվել է համացանցի հասանելիությունը։ Իշխանությունները ընդգծում են, որ այդ միջոցառումներն ուղղված են ոչ թե քաղաքացիների իրավունքների սահմանափակմանը, այլ վտանգության ապահովմանը։ Չորեքշաբթի առավոտյան Ֆիլադելֆիայի բնակելի շենքերից մեկում հակահրդեհային ազդանշանի անսարքությամբ պայմանավորված հրդեհի հետևանքով մահացել է առնվազն 13 մարդ, այդ թվում 7 երեխա։ Նշենք, որ տեղի իշխանությունները չեն հայտնում մահացած երեխաների տարիքը։ Պաշտոնական աղբյուրները նշում են, որ զոհերի թիվը կարող է փոփոխվել։ Կոլորադո մանսիալ շապատվա ավերի շանտարային հրդեհից հետո քաղաքացիները վերադառնում են իրենց բնակության վայրեր։ Հրդեհի բռնկման առավել հավանական պատճառը էլեկտրական հաղորդալարերի խափանումն է եւ կարճ միացումը։ Կրակն արագ տարածվել էր 4 խոտերի առատության եւ ուժեղ քամու պատճառով։ Հիշեցնենք, որ ավելի վաղ հայտարարվել էր արտակարգ տարհանում, որոշ ընտանիքներ վտանգավոր գոտին լքելու համար բառացիորեն մի քանի րոպե են ունեցել։ Ձյանտեղումները եւ ջերմաստիճանի նվազումը բարդացրել են աղքատ եւ կարիքավոր մարդկանց խնդիրները Աֆղանստանում։ Խիստ ծայրահեղ պայմանները հատկապես հարվածել են տեղահանված անձանց, որոնցից շատերը ստիպված են գիշերներն անցկացնել տնակներում կամ նույնիսկ վրաններում առանց որևէ ջեռուցման։ Տարական կարիքներից զուրկ մարդիկ հույս ունեն, որ բարեգործական կազմակերպությունները եւ կառավարությունը կօգնեն նրանց։ Շոու-բիզնեսի աշխարհի ամենասպասված երաժշտական Grammy-ի արարողությունը, որը պետք է կայանար հունվարի 31-ին Լոս Անջելեսի Կալիֆոռնիա նահանգում, անորոշ ժամանակով հետաձգվել է կորոնավիրուսի Օմիկրոն շտամի տարածման կանխարգելման պատճառով։ Այս մասին հայտնում են Ձայնագրման Արվեստների և Գիտությունների Ազգային Ակադեմիայից։ Ինչպես նշել են կազմակերպիչները, միջոցառման կազմակերպման ամսաթիվը կհայտարարվի ավելի ուշ։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։